Շատ գեղեցիկ առիթով եկել ենք սիրված մայրիկի ծննդյան օր շնորհավորենք, բայց ասեմ նաև, որ այս օրը 44 տարի առաջ ստեղծվել է մի գեղեցիկ ընտանիք, որը մեր մեծ աղբեր Աշոտի ցանկությամբ է եղել եւ իհարկե տիկին Ժաննային։ Նրանք միացել են իրար հետ եւ ստեղծել գեղեցիկ ընտանիք։ Այսօր նրանց որդին գտնվում է Ֆրանսիայում եւ չի կարողացել ներկա գտնվել մայրիկի ծննդյանը, բայց եկել ենք մենք, բերել ենք նվերներ եւ սեր հարգանք։ Արմենն էլ հեսա հայտարարի մտնենք։ Եվ շարունակում ենք շատ գեղեցիկ և հրաշալի անակնկալով։ Սակայն անակնկալը ես չեմ հայտարարելու, դուք ձեր հրավիրում եք ծավալավոր տիրոջը, ով շրջում է ողջ հանրապետությամբ։ Արի, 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 արի։ Բոլոր մեր հոբելյաններին։ Good price, Ստեփան Վարդանյան, ծախելը բարձր։ Բարև ձեզ, բարով եք հավաքվել։ Հիմա երաժշտություն թող կամաց անենք, տեսնենք ոնց է այստեղ տրամադրությունը, որ, հա, լավ է։ Շատ լավ պատասխանեցիք, բայց ծափեր տվեք։ Ապրի, ապրի, Արտեմը, Յանից անես ծափերը տալի։ Քանի որ տիկին Ժաննա, շնորհավոր ձեր ծննդյան օրը, տեսեք ինչքան գեղեցիկ մարդիկ են հավաքվել ձեր առիթին, ավելի գեղեցիկ կազմակերպելու համար մյուս փեսան այնտեղից նկարում է, ոգևորված է, ձեզ շատ է սիրում։ Եկեք գնանք այս սիրուն անկյունը, որը ձեզ համար են ստեղծել այսօր, որ ձեր օրը ավելի հեքիաթային լինի։ Մեծ աղբեր Աշոտ։ Իդիաս կասեմ ինչ անես, յար։ Դու պետք է անես ինչ անես ես։ Դե ծափեր տվեք, թող հոբելյարն գեղեցիկ մոտենա իր անկյունին։ Այսօր շատ կարևոր օր է բոլորի համար, բայց ավելի կարևոր և հիշարժան ձեր երեխաների համար։ Ձեզ շատ են սիրում նրանք։ Քանիսն են այստեղ այս պահին։ Երեքը։ Երեքը ստեղ են։ Այո։ Աղջիկ են երեքն են։ Աղջիկներն ու փեսաներս։ Ահա, փեսաներն էլ ես հաշվել։ Անբաժանելի։ Աղջիկները ու փեսաներս։ Փեսաներս, փեսաներ ջան, շատ են սիրում ձեզ, իրանք բոլորով եկան ինձ դիմավորեցին։ Հիմա ես ուզում եմ ձեզ ծաղիկներ տամ, որը շատ կարևոր մարդու կողմից է, և շատ կարևոր մարդ պետք է ձեզ նվիրի այս ծաղիկները։ Հələ դե հուշում են, հուշում են։ Արտակը մեծ ցանկությունն էր այստեղ ներկա գտնվելու, բայց քանի որ հարգելի պատճառով չի կարողացել, պապան ծաղիկները կնվիրի մայրիկին։ Վախացրինք, որովհետև այդ վախը գեղեցիկ պահ է ստեղծում։ Ձեզ շատ-շատ սիրում են բոլորը, ձեր երեխաները, Արտակը, ներողություն է խնդրում, դուք նրա մայրիկն եք, սրբությունը, շատ մեծ ցանկությունն էր, որ այստեղ լիներ, բայց հարգելի պատճառով չկարողացավ գալ։ Դրա համար եկել ենք մենք և բացի մայրիկի ծննդյան օրը, մենք գիտենք, որ այսօր էլի լավ առիթ ունենք և այդ առիթը ստեղծել եք երկուսով։ Այս գեղեցիկ զույգը 44 տարի առաջ ստեղծեց այս գեղեցիկ ընտանիքը, որ շնորհակալ են ձեզանից և ուրախ, որ հենց դուք եք նրանց ծնողները։ Այդ առիթով ունեք մի նվեր, որը ես առաջին անգամ եմ տեսնում, ասես ինքը բաժակի նման, բայց կոնյակ է, կոնյակ ձեր գեղեցիկ նկարներով։ Նայ, տես ինչ նկարներ ա։ Արտակը, մյուս կողմում դուք եք, ձեզ շատ սիրում է, ու այս կոնյակը կբացեք, երբ որ նա գա, այս կոնյակը ծննդյան տրամադրությունը կպահի իր մեջ, որ Արտակը գա ու իմանաք, որ ներկայ է եղել անպայման։ Դե ծափեր տվեք, գեղեցիկ։ Դա հարց տամ, էլի, ես այստեղ չեմ եղել սկզբից, իմանամ, այսօր տանգո պարել եք։ Այո։ Սիրուն է, լավ, հա։ Այո։ Էլ չեք ուզում, պարեք։ Պարեք։ DJ։ Նա սիրուն երաժշտություն դիր։ Գև։ DJ Գև, երաժիշտ Գև։ Ջան, սկսում ա։ Ծափեր տվեք, թող մեր զույգը որոշել են մեզ գեղեցիկ պար ցույց տալ։ նայել դժվար է, շուրթերդ անմեղ, քաղցր համբույրի համար է, քեզ հետ խոսել, դա մի կյանք է, դա մի կյանք է։ Անմեղ հայացքի նայել դժվար է, շուրթերդ անմեղ, քաղցր համբույրի համար է, քեզ հետ խոսել, դա մի կյանք է, դա մի կյանք է։ Մեղմիկ հովի պես, դու քնքուշ ես, անուշ ես, այրող երազ ես, ոնց չսիրեմ քեզ, երազ ես դու ինձ համար, սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս, երազ ես դու ինձ համար, սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս։ Պարում ես, շողում ես, երազ ես, պարիր, պարիր, քնքուշ երազ, երազ։ Երկինքը կապույտ, քեզ հետ պարում է հիացած, աստղերը փայլում, լուսավորում է զարդարված, իսկ ես քո ջինջ բարի դեմքին սիրահարված։ Երկինքը կապույտ, քեզ հետ պարում է հիացած, աստղերը փայլում, լուսավորում է զարդարված, իսկ ես քո ջինջ բարի դեմքին սիրահարված։ Ես սիրտ չեմ անում, որ քեզ մի պահ մոտենամ, սիրտս այրվում է, ասա ինչպես դիմանամ, երազ ես դու ինձ։ Այս պարը կարծես մի ամբողջ կյանքի պար լիներ, Արտյոմ, կներես, տենում եմ, սերը շատ ա, ուզում ես պարես, սովորում ես, պարելու ենք անպայման, սերը բոլորիդ ուղեկից լինի, Աստծո օրհնությամբ։ Մեր զույգը այսօրվա թագավորն ու թագուհին նստեցին, լավ էր ամեն ինչ։ Լավ էր ամեն ինչ, շատ շնորհակալ էի։ Դա Աստված։ Որ այդպես անակնկալներ եք պարգևում մեզ։ Միշտ տենց ուրախ առիթներով, միշտ։ Միշտ ուրախ լինեք, լավ լինեք։ Հենց նոր մենք տեսանք մի տանգո, որտեղ միացան երեխաները և մի ամբողջ կյանք տեսանք ընդամենը 2 րոպեում։ Բոլորդ ունենաք այսպիսի գեղեցիկ պահեր և այդ պահերով կյանք ստանաք, շարունակեք ապրել Աստծո օրհնությամբ։ Ծափերը բարձր, մենք հեռանում ենք։ Շատ լավ ծափեր են, ապրեք 4 սեղանի համար, 300 հոգու ծափ տվին։ Համաձայն ես, հա։ Դե վերցրու շարունակենք։ Նորից շնորհակալություն հայտնենք Արտակին գեղեցիկ անակնկալի համար և շնորհակալություն Ստեփան Արտակին գեղեցիկ անակնկալը։ Արմեն, ես էլ քեզ եմ շնորհակալ, իմ արև, ապրես, ապրես, շնորհակալ ենք։ Իսկ հիմա մենք շարունակենք մեր ճանապարհը, գնում ենք տուն, վերջապես։